Այնտեղ կեանդի գերեզմանոց անցող կեանի թուրքերը։ Մի եկան գերեզմանոցում նստա, թուրքերը եկան դե նստա։ Եկան Սյունիքը ման եկա, հեքի Իմ քույրս Ղափանում, թուրքը վերան, բանը, քույրս ներքև ապրում։ Վախվախելով, այն ինչ ապրում սա։ Դե որ Փաշինյանը նման վարչապետ լինի, ոչ թե մենակ Զանգեզուրը Արևմտյան Ադրբեջան կդառնա, Հայաստանն էլ Արևմտյան բանանում, Սևանն էլ էլի Ադրբեջանի լիճ կդառնա, գետ կդառնա։ Ես զանգավար ընտրվել հաստատ Սյունիքը դառնա։ Ոչ մի տղամարդ էստեղ դժգոհ չի։ Հի ինչ ուզի կտա։ Ասում է բանը, որ կանգնացնել ունել, ասել են դավաճան է։ Խե հիմա չեն ասում, որ դավաճան է, սա 5000 մարդը կծորել, երիտասարդ ոսկե սերունդը ոչնչացրել։ Էս դրանց ես ինչ ես ուզում այդ մարդից։ Այնտեղ կեանդի գերեզմանոց անցող կեանի թուրքերը։ Ես էլ եմ ուզում որ լավ լինի, բայց վատ է, առայժմ վատ է։ Հետագա միգուցե նոր ղեկավարություն լինի, նոր մարդկություն վերջի։ Հնարավոր որ լավանա, մի օրում չի լավանա, լսել եմ, հենց քան դեռ որ կարա մի 30-40 տարի հելա որ կամաց-կամաց բարձրանա։ Ավերակ արա դրել։ Մի տեղ չկա, որ ինքը փչացրած չլինի։ Մանկապարտեզից սկսած, եկած բուհով դուրս եկած, ինստիտուտները դուրս եկած։ Լրիվ ավերակ արած։ Այդին ավերակ արած։ Ընդ որում մեծ մասամբ խաբեբայությամբ։ Խաբում ապրեցնում գործողություն, ուրիշ գործողությունը հետո գացած։ Բա ես այսպիսի բան չեմ ասել։ Ապրես։ Բայց մենք 1000 անգամ իրենց խելոք ենք ցավացնում։ Նորմալ թուրքի վիժված կա, ուրիշ ոչինչ բան։ Տերին տերը տարավ, անտերին կելը։ Եկմ կելի ջանգ եք ինգել։ Որ ես հիշում եմ, իմ ընկերներին կողքից է զոհվել։ Բանը գնդակը խփել է, այսպես փորը շարժվել։ Բժիշկը ասում է, բանը լավ էլի մի քիչ ջուր եք, դե որ ջուր տալ, շորտը մահանալ է։ Մեկը ջուր չեն տվել, մի քանի րոպե հետո ընկերս մահացավ իմ կողքից։ 90-ականների թվական, 90-ական թվականների։ Այն ժամանակ ես 40 տարեկան եմ, 40-41 տարեկան։ 17 երիտասարդ զիակ դրել ենք մեքենայի մեջ, խոսել սասկել, այս լեզուս էլ չի գալիս ասում։ Դրել ենք բանի մեջ, բերել Ղափանի հիվանդանոց։ Հիվանդանոց մարդ չկա, ես էլ շոֆեր ցարել դեր, հերդարան դրել դեր, հետո դեր բաժանել են։ Երկու անգամ Երևան դիակ ենք ցարել։ Ուզում են մեզ հում-հում ուտեին ծնողները, բայց մենք, ասենք ես ու շոֆերը, մեղք չունեինք, պարզապես պետք է ցանեինք, հանեինք իրենց։ Այ այդպես շատ ծանր օրեր ենք անցկացրել, չի որ այսքան որ թողում են դրա համար են որ թողած։ Զոհեր ենք տվել, հայրենիք ենք ազատագրել, պահել ենք, պաշտպանել, բայց դավաճանների պատճառով հայրենիքը վերացել է, այս Հայաստան մի մասն է տվել հələ թուրքերն, հələ որ ինքն էլ ընտրվի, երևի այս ամբողջն էլ կծա թուրքի, մենակ ինքը մնա որպես, ինչ է, բայց այդ մասը ինչ ալնելու։ Վերջի, սրանց համար պետք է, ես հա, վերջ տայք սրանց համար, հարցը դա մեր ապագա սերունդների համար պետք է մտածենք մենք, ոչ թե նորը հին մարդկանց համար։ Չէ, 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 իր ապագան չի, մեր հետագա սերունդների մասն է խոսքը։ Իր ապագան շուտանց վերացած, իր հետ միասին պետք է վերանա։